Քարոզչական դաշտում ասվում է, որ տարանջատման մասին խոսակցությունները հանրապետականից են ասում։ Դա Ռոբերտ Քոչարյանի որոշ աջակիցների մտքերում է կամ խոսակցությունների առարկա է, իսկ իրականում երկրորդ և երրորդ նախագահները միասին են, և սա ինչ-որ տակտիկա է հանրությանը զբաղեցնելու, հա, հիմա շատ ուղիղ ինձ համար չէ, հանրության համար կհարցնեմ, դուք միասին եք, այս ամեն ինչը խաղ է հասարակության համար, թե ոչ։ Սա այսօր չի, որ այդ թեման կա։ Այո, տարանջատումը կա։ Ես մի շարք քայլերի հետ համաձայն չէի, և քանի որ կար նաև ընկալումը, որ ամեն ինչը մենք միասին ենք անում, իմ հարցազրույցները արդեն նախագահությունից հետո ես տալիս էի նրա համար, որ այդ ընկալումը չլինի, որ այս, օրինակ, հայ-թուրքական այս արձանագրությունները ես դեմ եմ, որ չասեն իրենք մեկը միասին։ Դրա համար էի հարցազրույցներ տալ։ Այն ժամանակ քաղաքականության վերադառնալու որևէ նպատակ չունեի ես։ Կարայի հանգիստ և հարցազրույցներ չտալ։ Սկսել եմ տալ ընդգծելու համար, որ այս հարցերի նկատմամբ ես ունեմ այլ մոտեցում, այլ կարծիք։